Լուրեր լրատվական ծրագիրն է եթերում, բարև ձեզ։ Գորիսը շինարարության մեջ է, համայնքի կապիտալ ծրագրերի շրջանակում նորոգվում, հիմնանորոգվում են համայնքային ճանապարհները։ Արդեն 10 օր է մեկնարկել է Գորիսը Վերիշենին ակներին կապող ճանապարհի հիմնանորոգումը, մանրամասները ռեպորտաժում։ Կարևորը վսեղ ասֆալտ են անում, ամեն ինչ կրալու եք, անեք, լավ կրալու եք, հայլեք, կարող եք հեծանիներ քշեք, սանկակ քշեք։ Ձմռանը սահնակ, հետո ֆուտբոլ ու էլի շատ խաղեր կխաղանք, ասում են ակդերցի Ալեքսն ու Արարատը, միայն թե թուրքի խելքին չփչի, մի օր էլ մեր գյուղ մտնել։ Կգրան թե չէ, մենք տխուր եք շատ, հեմ մեր զինվորները զովվում են։ Թուրքին կհաղթենք, եթե շեն պայենք գյուղերը, ասում է 12 ամյա Ալեքսը։ Մենք պիտի ստեղ են իրանք տեսնեն, գիտեն, որ ստեղ ասվալտ պանն անում, չգա մեր հողերը գրավեն, որիտև իրանք գիտեմ են, որ մեկ սեղեր, սիրուն տեղեր ունեք, ամեն ինչ ունեք, իրանքի կյամեն ուզում են մեզ նստա, այս սիրուն բաները երոն են։ Տները գեղեցկություն ու բաները երոն են, չեք թողնում եք։ Տղաների տան կողքով անցնող ճանապարհը հիմնովին նորոգվում է, այն Գորիսը Վերիշենին ակներին կապող հիմնական ճանապարհն է, որ տարիներ շարունակ չի նորոգվել։ Տարիներ առաջ մենք որ տաքսի էինք կանչում, ասում էին տրակտոր կանչեք, ձեր թաղամասը այնքան քարքարոտ, այնքան ալամանավանդ ձմռանը, ահա որ վիճակ էր, իսկ հիմա ինձ թվում է շատ լավ կլինի։ Համայնքի կապիտալ ծրագրերի շրջանակում նորոգվում, հիմնանորոգվում են համայնքային ճանապարհները, համայնքապետարանի միջոցներով, սուբվենցիոն ծրագրի շրջանակում և մի շարք միջազգային կազմակերպությունների աջակցությամբ։ Կոնկրետ այս ճանապարհի շինաշխատանքների մեկնարկը արդեն 10 օր է տրված է։ Հիմնական հողային մեծ ծավալային աշխատանքները արդեն վերջացման փուլին է։ Հողայինի ավարտից հետո կզբաղվեն խողովակների խնդրով, որ ճանապարհների տակ են, հանկարծ չվնասեն դրանք, որ ոռոգման ու խմելու ջուր են մատակարարում Գորիս քաղաքին։ Խնդիրը դրված, Գորիսը պետք է լինի ցանկալի քաղաք, կառուցենք Գորիսը, սարքենք Գորիսը, շենացնենք Գորիսը։ Գորիսի փոխհամայնքապետ Կարեն Քոչարյանը նշում է հիմա կալանքի տակ գտնվող համայնքապետ Արուշ Արուշանյանի առաջադրանքը՝ Գորիսը դարձնել շեն մի քաղաք, որ բոլորին իր գիրկը կկանչի։ Ու որ չերևա իր բացակայությունը, ինչքան ժամանակով կլինի իր բացակայությունը, ինք ասել է տարբերություն չկա, դուք պետք է աշխատեք, Գորիսը կառուցեք, շենացնեք, ու մենք էլ անում ենք ամեն ինչ, որ իր բացակայությունը չերևա։ Գորիսը հիմա շինարարության մեջ է, ոչ միայն ճանապարհների կառուցում, ասֆալտապատում, այլև փողոցներն են մաքրվում, բարեկարգվում։ Քաշաթաղի շրջանից տեղահանված Վասիլյանների ընտանիքը կապանում կարծրատիպեր է կոտրում։ Սյունիք և Աճանան վարչական բնակավայրերից 7 հեկտար հող վարձակալած գործի վարպետ Գասպարը այստեղ ձմերուկ է աճեցնում։ Բերքը հիմնականում իրացնում է Կապանյան շուկայում։ Մեր նկարահանող խմբին հյուրընկալելիս երկրագործը որոշ գաղտնիքներ է բացել։ Հասունանալու համար, որպեսի ճիշտ իմանաս, ստուգում ես այդ ձայնը, եթե ինքը խուլ ձայնը հանում, ուրեմն ստեղ ունի հասունանալու, եթե ինքը սուր ձայնը հանում, ուրեմն հասունացած ընտեր վիճակում է։ Պոչն ու ծաղիկը չորացել են, ուրեմն ձմերուկը հասել է։ Իր գործում հմտացած Գասպարի դաշտերի կողքով անցնելիս գարնանը շատերն են զարմանք ապրել։ Արուներում 70 սանտիմետր լայնությամբ փռված պոլիեթիլենե թաղանթները անցնող դարձողի ուշադրությունը գրավել են։ Ցելոֆոնի առավելությունը այն է, որ ինքը, ասենք, ցերեկվա ջերմությունը հավաքելով ամբողջ գիշերը մինչև լույսը բացվելը, հողը ջերմությունը պահում է։ Ասենք, բույսի աշխատանք չի կայանում։ Այգում շրջելիս բանջարաբույծը պատմում է, հողը մշակելու համար ժամանակին յուրացրած որոշ գաղտնիքներ շատերի հետ է կիսում։ Եթե թաղարը դնում ես, այդ սածիլ դնում ես ցելոֆոնի վրա, ինքը 20 օր ձմերուկը շուտ է հասունանում։ Այս գաղտնիքները թո բոլորն իմանան, բոլորը արտադրեն, թո նախանձություն չլինի ժողովրդի մեջ։ Չնայած գաղտնիքները բացում է, բայց խոստովանում է, ոչ բոլորը կարող են դրանց հետևելով լավ բերք ստանալ։ Ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի։ Նախ սիրես հողը, աշխատասեր լինես, ծանոթ լինես բույսին, այնպես չի, որ մենք առաջի տարին սկսել ենք ձմերուկ մշակել և ստացել ենք այդ քանակության բերք։ Կամաց-կամաց դա պետք է մարդու մոտ առաջանա։
20 տարի առաջ Եղեգնաձորից Քաշաթաղի շրջանի Վան համայնք տեղափոխված Վասիլյաների ընտանիքը Կապանի Սյունիք բնակավայրում է վարձակալությամբ ապրում եւ հող մշակում։ Վանի համայնքապետը գալով Կապան աղջկա ընտանիքի հետ հիմնավորվել է այստեղ, քանի որ հավանել է տեղի մարդկանց ու տարածաշրջանը։ Միշտ մտածել ենք, որ պիտի հետ գնանք։ Դրա համար մենք մոտիկ ենք մնացել տարածքին, ընդամենը 40 կիլոմետր, որ մենք թողել ենք Վանը, այդ հույսով մնացել ենք Կապանում։ Որոշել ենք հիմնական մնալ այստեղ։ Եթե կստասվի ներքև գնալը, շատ լավ, եթե չի ստասվի, գոնե Ղափանը մնա իր տեղը, մենք էլ հետը։ Վախը սաղից մոտնել կա, դե ստիպված ենք, պետք է մնանք, մինչև տենանք երկիրը ոնց հալնում, կայունանում ա, չի կայունանում, նոր տուն կառնենք, կհիմնվենք, կապրենք։ Մի անգամ կորցել ենք ամեն ինչ, մտավախություն կա, չնայած ասված այդ մտավախությունները բոլորիս միջից էլ վերանա, եթե համոզված լինենք, որ տարածաշրջանը անվտանգ է, մենք կունենանք սեփական տուն, կառնենք սեփական տուն եւ հողակտորներ։ Հայրենի Եղեգնաձոր չեն ուզում գնալ, թեպետ եւ այնտեղ տուն ունեն։ Ասում են, Սյունիքյան հողի համուհոտը ուրիշ է։ Մարդը ապրի 100 տարի, իր բնակավայրը, իր ծննդավայրը չի մոռանա երբեք։ Եղեգնաձորը կարելի ասել ինձ համար լավ տեղ է, լավ բնություն է, լավ քաղաք է, բայց աշխատանք չկա, աշխատանքից ելնելով չեմ ուզում գնամ, թե չէ մեծ սիրով։ Սյունիք եւ Աճանան բնակավայրերի վարչական տարածքներից 7 հեկտար հող վարձակալելով մի փոքր մտավախությամբ սկսել են մշակել ու Կապանյան շուկայում այսօր կարծրատիպեր են կոտրում։ Մինչև 20 կիլոնոց զմերուկներ ենք ունեցել, մարդիկ զարմացել են նույն Ղափանցիները, ու ասենք զմերուկ բաժանելուց նաեւ եղել է դեպքեր, որ մարդիկ, տարես մարդիկ հարցել են, որտեղ է զմերուկ, ասում եմ Ղափանի, ասում են խի ձեր է սարում, Ղափանի զմերուկ դառնում է խի։ Ասում եմ լավ, Զանգելանի կլնի։ Մենք միասին աշխատել ենք, ստեղծել ենք ամուսնուս հետ, տղայիս հետ, էլ կստեղծեմ տղայիս ամուսնուս հետ, մենք լավ ընտանիք ենք։ Մի հեկտարից ստացել ենք մոտ 30 տոննա, բայց 30 տոննան համեմատած Քաշաթաղի հողերին շատ քիչ ալնում։ Եթե հողը խամ հողակտոր է, չօգտագործված հողակտոր է, ինքը պտա ամենակիչ 40-ից 50 տոննա։ Բայց մենք գոհենք նաև ստեղի այս արտադրությունից, որ մենք կարողացել ենք գոնե այսքանը ստանալ, քանի որ դրա հույսն էլ մենք չունեինք։ Ջերիսակավության պատճառով վերջերս գործի վարպետ Գասպարը չափսոսալով մնացած բերքը այգու մի մասի հողը շրջել է խոնավությունը պահպանելու նպատակով։ Ընտանիքի առջև ծառացած այլ խնդիրների լուծմանը աջակցում է Կապանի համայնքապետարանը։ Ինչ հարցով դիմել ենք, իրանք մեզ չեն մերժը։ Ու նաև պետք է ամբողջ Քաշաթաղի ժողովուրդը, որ 186 ծննդեցյունով մնացել են Սյունիք համայնքում 704 շնչով, պետք է բոլորը շնորհակալ լինեն ղեկավարից, Ղափանի համայնքի ղեկավարից, մինչև այսօր էլ մարդիկ օգտակար են լինում։ Ապրելու բանաձևը գտած Գասպարը դեռ երկար կհիշի 44-օրյա պատերազմի արհավիրքները, դիերի, վիրավորների տեղափոխում, անակնկալ տարհանման ճանապարհին թափված իրեր։ Հիմա հողին է հանձնում իր մտքերը, բայց ինչուները շատ են, ամեն ինչ այլ կերպ կարող էր լինել։ Տարհանումը կարելի է ավելի ճիշտ կազմակերպել, որ ժողովրդի այդ վիճակին չհասնեին։ Մենք առած որևիցե մի կրակոց չենք դուրս եկան դեղից, որովհետև չպիտի լիներ։ Կամ եթե առանց կրակոցի մեզ պետք է հանեին, թո ժամանակին մի 2-3 օր ժամանակ տային։ Դժվարությամբ ստեղծածը Քաշաթաղում թողնելով հույսը չեն դրել պետության վրա, ամուսինների խոսքով չեն հոգնում, նորից կստեղծեն, միայն թե խաղաղություն լինի։ Այսօր մեր վիճակը ավելի վատ է սահմաններում, քանստե ասենք մեր վարձով ապրելը պահերը։ Մենք պետք է ինչ որտեղ համբերող լինենք, ժողովրդի համբերությունը կորցրե, դրանք էլ իրանց տեղը ունեն կորցնելու, ունեն բողոքելու տեղ, չպետք է ժողովրդը վրազան։ Ես էլ չպիտի վրազեմ, ես կոչ եմ անում մեր ժողովրդին, լինեն համբերատար, կառավարությունը քայլեր երևի կատարի կամաց-կամաց։ Տարվա այս ժամանակահատվածում ձմերուկի դեռ ծաղկուն դաշտերը հարատևության յուրահատուկ բանաձև կարող են լինել շատերի համար։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքում հայտնված հայ երիտասարդները նախորեին վերադարձվել են, տեղեկությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Ստեղծված իրավիճակի հանգուցալուծման թիվ 1 պատասխանատուները, իշխանության ներկայացուցիչները, սակայն լուր են։
Գորիս Կապան ճանապարհահատվածում ամեն օր գրանցվող դեպքերի առնչությամբ մեկնաբանություն ստանալու նպատակով լրատվամիջոցը փորձել է կապ հաստատել ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության Սյունիքից ընտրված պատգամավոր Արմեն Խաչատրյանի հետ։ Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքում հայտնված հայ երիտասարդները նախորդին վերադարձվել են։ Տեղեկությունը հայտնում է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը։ Կոտայքի մարզի Քասախ համայնքի երկու բնակիչն այդ տարածքում հայտնվել էին ամսի 18-ին, դեռևս չճշտված հանգամանքներում։ Գորիս Որոտան ճանապարհահատվածով երթևեկելիս մայրուղուց շեղված և Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում հայտնված Հայաստանի Հանրապետության Կոտայքի մարզի Քասախ համայնքի երկու բնակիչներին սեպտեմբերի 19-ին ժամը 23:45-ին ադրբեջանական կողմը վերադարձրել է։ Վերոհիշյալ անձանց վերադարձը տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության ԱԱՑ և ՌԴ ԱԴՑ սահմանապաների կողմից իրականացված աշխատանքների արդյունքում։ Այս ճանապարհահատվածում արդեն ամեն օր մի ուշագրավ դեպք է տեղի ունենում։ Օրերս էլ զինված ու դիմակավորված ադրբեջանցիները կանգնեցրել էին արցախցի պատանիներին տեղափոխող միկրոավտոբուսը, քերել պոկել էին վրամփակցված Արցախի դրոշը ու պատանիներին պատմության դասեր տվել։ Ադրբեջանցիները չեն սահմանափակվում միայն Հայաստանի Հանրապետության և Արցախի բնակիչների նկատմամբ լկտի վերաբերմունք դրսևորելով։ Նրանք կանգնեցնում են նաև իրանական պետհամարանիշներով բռնատարներն ու պետտուրք պահանջում։ Ադրբեջանցի զինծառայողներն ավելի հեռուն են գնացել և օրեր առաջ անգամ ձերբակալել են երկու իրանցի վարորդի։ Այս իրավիճակի առնչությամբ մտահոգություն են հայտնել ընդդիմության տարբեր ներկայացուցիչներ։ Ստեղծված իրավիճակի հանգուցալուծման թիվ 1 պատասխանատուները, իշխանության ներկայացուցիչները, սակայն լուր են։ Գորիս Կապան ճանապարհահատվածում ամեն օր գրանցվող դեպքերի առնչությամբ մեկնաբանություն ստանալու նպատակով պարատիվին փորձեց կապ հաստատել ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության Սյունիքից ընտրված պատգամավոր Արմեն Խաչատրյանի հետ։ Վերջինս սակայն մեր հեռախոսազանգերին չպատասխանեց։ Արմեն Խաչատրյանն այն պատգամավորն է, որն ընդամենը ամիսներ առաջ տարակուսած ու միանգամայն անտեղյակ մարդու կեցվածքով հայտնում էր. Իհարկե անվտանգ է Սյունիքը, ինչ է եղել Սյունիքում։ Այո, Սյունիքը անվտանգ է, ինչ որ մեկը Սյունիքում պատերազմից հետո ինչ որ վնաս կրել է, հա, ինչ որ մեկին վնաս հասցվել է թշնամու հակառակորդի կողմից, հարց եմ տալիս։ Թուրքիան պատրաստ է երկխոսության Հայաստանի հետ, եթե վերջինս որոշակի քայլեր անի։ Այն է համաձայնություն տա Զանգեզուրի տրանսպորտային միջանցքի բացմանը, այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նկատում է, Էրդողանի ելույթը ընդգծված արհամարական էր, որի ժամանակ Թուրքիայի նախագահը նույնիսկ հարկ չի համարել Նիկոլ Փաշինյանի անունը տալ կամ պաշտոնը նշել։ Էրդողանը նաև հաստատել է, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով է հանդիպման առաջարկ փոխանցել։ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ երկխոսության, եթե Հայաստանը որոշակի քայլեր անի։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը։ Թուրքիայի նախապայմանը հանուն կրտսեր եղբայր Ադրբեջանի է, այն է, երկխոսությունը կլինի այն ժամանակ, երբ Հայաստանը համաձայնի բացել այսպես կոչված Զանգեզուրի տրանսպորտային միջանցքը։ Միջանցք բացելը քաղաքական հարց է, եթե դու լրջորեն տրամադրված ես Էրդողանի հետ բանակցություններին, ապա պետք է որոշակի քայլեր անես։ Մենք փակ չենք բանակցությունների համար և կանցկացնենք դրանք։ Եթե նա իսկապես անկեղծ է և ցույց տա այդ անկեղծությունը, ապա երկխոսությունը կարող է սկսվել։ Հուսով եմ, որ դրական տեղաշարժեր կարվեն և միջանցքը կբացվի։ Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նկատում է, Էրդողանի ելույթն ուղղված է մեր պետականության արժանապատվությանը, մեր ազգին, այն ընդգծված արհամարական էր։ Մի ելույթ, որի ժամանակ Էրդողանն անգամ հարկ չի համարել Նիկոլ Փաշինյանի անունը տալ կամ պաշտոնը նշել։ Երբ դեպքերը 1-2 անգամ են տեղի ունենում, դա զարմանք է առաջացնում, բայց երբ որ դրանք շարունակական նույն ոճով են տեղի ունենում, դա առնում են օրինաչափություն։ Այս ոճը այս կառավարության ու այս իշխանության համար արդեն դասական ոճ է, երբ հասարակության թիկունքում տեղի են ունենում շատ կարևոր իրադարձություններ և հասարակությունը իմանում է այդ ամենից հետո, մինչդեռ այս իշխանությունը պոպուլիստական իր հայտարարությունների համապատկերում միշտ նշում էր, որ խորհրդակցելու է ժողովրդի հետ նոր անի քայլեր։ Մենք տեսնում ենք ճիշտ հակառակը և ժողովրդը հանկարծ բախվում է տարբեր
իրողություններ հետ, նոյեմբերի 9-ի հետ, տարբեր այլ ոչ հայանպաստ փաստերի ու արդյունքների ամրագրմանից։ Էրդողանի հայտարարությանն արձագանքել է Փաշինյանի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը։ Ասել է, որոշ հայտարարություններում կոմունիկացիաների վերաբացման թեման վերափոխվում է և ստանում տարածաշրջանային մեկուսացման պահպանման տրամաբանություն։ Միջանցքների մասին խոսակցությունը հենց այսպիսին է և հակասում է տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու, թշնամանքի մթնոլորտը հաղթահարելու տրամաբանությանը։ Գևորքյանը հավելել է, որ այն նպատակ ունի ոչ միայն մեկուսացած պահել տարածաշրջանի պետությունները և ժողովուրդներին, այլև այդ մեկուսացմանն անշրջելի տեսք տալ։ Կան նաև տարածաշրջանային կոմունիկացիաները բացելու այնպիսի տարբերակներ, որոնք ընդգծում են տարածաշրջանային փոխկապակցվածությունը և թշնամության մթնոլորտի քայլ առ քայլ հաղթահարման իրական միջոց կարող են դառնալ։ Հայաստանի կառավարությունը հենց նման տարբերակի կողմնակից է և հենց այդ տարբերակն է նկարագրված նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում և հունվարի 11-ի եռակողմ հայտարարության մեջ։ Ռուբեն Մելիքյանն ընդգծում է, որ թուրքական հիմնական նախապայմաններին ավելացել են նորերը, դա թուրքական արևելյան ոչ ու տրամաբանական է, որ ներկա պայմաններում թշնամի երկիրը պետք է փորձի մաքսիմալ զիջումներ կորզել Հայաստանից։ Հայաստանի իշխանությունները այդ զիջումները անելուն այդքան էլ փաստորեն դեմ չեն իրենց քայլերը և իրենց գործունեության ողջ տրամաբանությունը և նրանց հռետորաբանությունը, թշնամանքը կառավարելու և այլն հետ կապված տանում են հենց նման եզրակացության։ Ինչ վերաբերում է Արցախի հարցին, ապա ես կարծում եմ, որ Արցախի հարցը դեռ մնում է որպես նախապայման, մի փոքր այլ ձևակերպմամբ։ Հիմա Թուրքիան պահանջում է, որ Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ և Արցախի այն հատվածը, որը այս պահին ռուսական խաղաղապահների ուրեմն վերահսկողության տակ է։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը նաև հաստատել է, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով է հանդիպման առաջարկ փոխանցել։ Փաշինյանի խոսնակն արձագանքել է նաև Էրդողանի այս հայտարարությանը։ Նա դիվանագիտորեն փաստացի հաստատել է Թուրքիայի նախագահի ասածը, մասնավորապես նշելով, որ Փաշինյանն իր բոլոր միջազգային շփումներում գործընկերներին ներկայացնում է կառավարության ծրագրում արձանագրված Հայաստանի և տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու տեսլականը և արտահայտում է այդ ուղղությամբ ջանքեր գործադրելու Հայաստանի կառավարության պատրաստակամությունը։ Թուրքիայի հետ խոսակցության մեկնարկի իր պատկերացումների մասին վարչապետը խոսել է ազգային ժողով կառավարություն վերջին հարցու պատասխանի ընթացքում, ասելով, որ կարծում է, որ բարձր մակարդակի շփումներին պետք է նախորդեն աշխատանքային քննարկումներ և միջազգային գործընկերներին նույնպես այս պատկերացումն է ներկայացնում։ Այս պահի դրությամբ Հայաստանի և Թուրքիայի պաշտոնյաների միջև որևէ շփում տեղի չի ունեցել, չնայած Հայաստանի կառավարությունը պատրաստ է նման շփումների։ Այսպիսի արդյունավետ աշխատանքի պարագայում Հայաստանը պատրաստ կլինի նաև բարձր և բարձրագույն մակարդակով հանդիպումների։ Պատմական էքսկուրս կատարելով թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը հիշում է, որ Հայաստանի երեք նախագահների ժամանակ էլ թուրքական նախապայմաններն այս կամ այն կերպ եղել են, երկխոսության առաջարկ ևս։ 2008 թվականի ռուս-վրացական պատերազմից հետո Թուրքիայից եկավ առաջարկ Կովկասյան պլատֆորմ ստեղծելու եւ այլն հետ կապված, բայց այդ նախապայմանները երբեք էլ նրանց օրակարգից դուրս չեն եկել, բայց Հայաստանը երբեք էլ չի գնացել զիջման եւ անգամ ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ մեզ համար կարևոր կարմիր գծերը չէին հատվել եւ մենք չէինք գնալու այդ հարցում զիջման, ինչքան էլ որ քննադատեն այդ ժամանակվա իշխանությունները։ Վրաստանից վերադառնալուց անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանն անվտանգության խորհրդի նիստ էր հրավիրել։ Թուրքագետը ենթադրում է, որ նիստին քննարկվել է նաեւ Թուրքիայի հետ երկխոսություն սկսելու հարցը։ Միջազգային լուրերի Ավստրալիայի կողմից ֆրանսիական սուզանավերջ գնելուց հրաժարվելու պատճառով ստեղծված խնդիրները մոտորերս կքննարկեն Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և նրա ամերիկացի գործընկեր Ջո Բայդենը։ Այս մասին հայտարարել է Ֆրանսիայի կառավարության պաշտոնական ներկայացուցիչը։ Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների հարաբերություններում ստեղծված ճգնաժամը մեծապես կազդի ՆԱՏՕ-ի նոր ռազմավարական հայեցակարգի սահմանման վրա, բայց չի հանգեցնի Փարիզի դուրս գալուն հյուսիսատլանտյան դաշինքից։ Այս մասին էլ հայտարարել է Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Իվ Լեդրյանը։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։
Դժվար թե Եվրամիությունը կարողանա շարունակել Ավստրալիայի հետ ազատ առևտրի վերաբերյալ բանակցությունները, քանի որ վստահությունը խաթարվել է Սուզանավերի մատակարարումից հրաժարվելուց հետո։ Ֆրանսիայի արտգործնախարարության պետքարտուղար Կլեման Բոն։ Ռուսաստանի Դաշնության կենտրոնական ընտրական հանձնաժողովը մշակել է խորհրդարանական ընտրությունների քվեաթերթիկների 98%-ը։ Միասնական Ռուսաստան կուսակցության թեկնածուները պետդումայի ընտրություններում պահպանում են առաջատարի դիրքերը 199 միամանդատ շրջանում։ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Ալի Խամենեին իրանցի մարզիկներին ասել է, որ նրանք պետք է շարունակեն չմասնակցել իսրայելցիների դեմ խաղերին, նույնիսկ եթե դրա համար պատժվեն միջազգային մարմինների կողմից։ Աֆղանստանցի մի խումբ կանայք բողոքի ակցիա են անցկացրել մայրաքաղաք Քաբուլում աշխատանքի և ուսման իրավունքի պահանջով։ Մարզական լուրեր Հենրիխ Մխիթարյանի Ռոման հյուրընկալվեց Վերոնային և կրեց մրցաշրջանի առաջին պարտությունը 2-3 հաշվով ու նահանջեց առաջնության աղյուսակի 4-րդ հորիզոնական։ Հայ ֆուտբոլիստը խաղաժամանակ ստացավ միայն վերջին 25 րոպեին, բայց խաղի ընթացքը բեկել չհաջողվեց։ Ասերյան գլխավորում են Ինտերն ու Միլանը, նրանց շրջանցել կարող է դեռևս միավորի կորուստ չունեցող Նապոլին։ Մարզական մյուս լուրերը տեսաշարով։ Թուրինի Յուվենտուսը վերջին 60 տարվա ընթացքում առաջին անգամ մեկնարկային 4 խաղում դեռևս հաղթանակ չունի։ Մադրիդի Ռեալը արտագնախաղում նվազագույն հաշվով պարտվում էր Վալենսիային, սակայն խաղավերջի 5-6 րոպեների ընթացքում 2 գոլ խփեց և գլխավորեց Լա Լիգայի աղյուսակը։ 100%-անոց արդյունք է ցուցաբերում Պարի Սեն-Ժերմենը, որը Լիոնի նկատմամբ տարավ 6-րդ հաղթանակը 2-1։ Օդերևութաբանների կանխատեսմամբ սեպտեմբերի 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Լուրերի լրատվական ծրագիրն էր եթերում, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մինչ նոր հանդիպում։